Պանչուկազյան, թեմայից դուրս հարցեր ունեմ, տեսեք, սասնած ռեժ խմբի անդամները համաներում նրանց նկատմամբ չկիրառվեց, քանի որ դուժողներն առարկեցին համաներում, դուժողներից ոմանք առարկեցին համաներում անտարածման, դե ինչ կասեք ձեր տեսակետներ? Ես առաջի անգամ չեմ այս հարցի շուրջ արտահայտվում, դերևս անցյալ տարվա հացադուլի օրերին բավականին առիթներ եմ ունեցել խոսել այն մասին, որ մեր հասարակության մեջ խնդիր կա այն հակասությունները, որոնք կուտակվել են, հա, այդ ավտորիտար կառավարման տարիներին, այդ հակասություններից, այսպես ասած, պլյուսով դուրս գալու։ Այսինքն, եղել են բազմաթիվ տուժածներ այս տարիների ընթացքում, զոհեր, և այդ ամբողջ խնդիրը, եթե մենք փորձում ենք հասկանալ ինչպես պիտի լուծվի ամբողջապես, ապա պետք է նայել ուրիշ երկրներ, որտեղ եղել է ավտորիտար կառավարում, ինչպես են իրենք անցում կատարել։ Չկա այդպիսի երկիր, որտեղ ավտորիտար կառավարումից հետո անցումային վիճակ չառաջանա, և այդ անցումային ժողովրդավարության տարիներին միշտ առաջանում է անցումային արդարադատության խնդիր, որովհետև հին համակարգը դատական չի կարող կատարել այդ դերը, բնականաբար, քանի որ մարդիկ ծառայել են նախորդ ռեժիմին։ Ուրեմն ինքնությունները հայտարարեցին, որ իրենք անցումային արդարադատության կողմնակից են, բայց ասում են, որ դա ժամանակատար է, ժամանակ է պետք դրան պատրաստվելու համար, ու հիմա կարծես թե խոսք չկա։ Ամեն ինչ իր գինը ունի, որովհետև եթե մենք այդ փորձից համաշխարհային չենք օգտվում, շատ ավելի բարդ երկրներ, որոնք ունեցել են 100 հազարավոր զոհեր, կարողացել են խաղաղ ձևեր գտնել, որով հաշտեցման են գնացել հասարակության տարբեր խավեր։ Փառք Աստծո, Հայաստանում այդպիսի ծանր ժառանգություն չկա, կա շատ ցավալի տարիների ընթացքում կուտակված, ուրեմն, դառնություններ տարբեր խավերի կողմից, որը պետք է լուծում ստանա։ Մենք եթե այլ հեծանիվ հայտնաբերենք ու լուծենք այդ խնդիրը, խնդրեմ, բայց արդյոք պետք է հեծանիվ հայտնաբերել, արդյոք այդ լարումները հիմա, որ գոյություն ունեն, տարբեր մարտի 1-ի հետ կապված, սկսած ավելի հին խնդիրներից, մինչև գանք սարի թաղի խնդիրները, մարդիկ բոլորը տուժել են, չէ, հարյուրավոր մարդիկ կան տուժած, ես չեմ ասում են հարյուրազարները, որոնք Հայաստանից արտագաղթել են։ Ուրեմն պետք է ստեղծել այդ հաշտեցման մթնոլորտը, որի ընթացքում դա հնարավոր լինի անել։ Զուտ իրավունքի հավարտության մեջ նման խնդիրներ չեն լուծվել ոչ մի երկրում։ Սա քաղաքական իրավական լուծում պահանջող հարց է բոլոր երկրներում, այդ թվում նաև Հայաստանում։ Ուստի խուսափել այդ անցումային արդարադատությունից դա նշանակում է փաստորեն այդ նույն խնդիրները պահել, լարումները պահել, ձևը չգտնել և երկարացնել ուղղակի այսպես հիվանդությունը ներս գցել։ Խոսեցիք մարտի 1-ից, մինչև մարտի 1 ձեր կարծիքով կունենանք, ինչ զարգացումներ կունենանք այդ գործով, դուք մենք տեսնում ենք, որ այս գործով ունենք կալանավորված Ռոբերտ Քոչարյանին, ՎԿ-ի կարգավիճակ ունեն Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք իշխանության ջանքերը այդ գործը բացահայտելու միջոցով։ Ուրեմն նորից, այստեղ պետք է հասկանալ, որ քաղաքական իրավական գնահատականի խնդիր կա, զուտ իրավականը քիչ է։ Այնպես որ բոլոր հարցերում, եթե մենք չենք կարողանում մեր մեջ ուժ գտնել հին ռեժիմին քաղաքական իրավական գնահատական տալ, ապա բարդությունները դժվարացվում են բոլոր տեսակի նախորդից մնացած խնդիրների լուծումը։ Ես մնում եմ իմ կարծիքին, որ առանց անցումային արդարադատության կլինի կիսատ ամեն տեսակ գնահատական։ Իսկ այս պահին ձեր կարծիքով այդ գործի շրջանակը որքան պիտի լայնան, ովքեր պիտի մասնակցեն։ Սա նույնպես քաղաքական խնդիր է, քաղաքական այն իմաստով, որ եթե ես հիմա օրինակ հիշատակեմ Արգենտինայի փորձը, այնտեղ 100 հազարավոր զոհեր են եղել ժամանակին, բայց որոշվել է, որ որոշակի, ասենք, պարագլուխներ, որոնք պետք է պատասխան տան այդ հարցին, պատասխան են տալու։ Այն մարդիկ, ովքեր մասնակցել են այդ մասսայական հանցագործություններին, ինչ որ մի աստիճանից հետո պիտի ուրեմն համաներմամբ անցնեն։ Մեր մոտ նույնպես պետք է լինեն կարմիր և դեղին գծեր, որտեղ, ասենք, պետք է հաջորդ Հայաստանի որևիցե իշխանություն իմանա, որ պետական հանցագործության համար պետք է պատժվի։
կան այլ մասնակիցներ, ասում եմ, որտեւ մասսայական բնույթ է կրում, այդ վերևից ներքև բուրգը աշխատել է, բայց պետք է հասկանալ, թե որտեղ է կարմիր գիծը, որտեղ պետք է պատիժը արվի, որտեղ պետք է համաներում արվի։ Ռոբերտ Քոչարյանն իրեն քաղաքական դատապարտյա քաղաքական հետապնդման է ասում, որ ես արդեն ասացի իմ կարծիքս։ Այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն են, քաղաքական պատասխանատվություն են կրել պետական հանցագործությունների համար, պետք է պատժվեն։